Ուշագրավիրավիճակ Տոնոյանի կալանքի երկարացնելու մասով դատաքննության ժամանակ ժողովուրդ օրաթերթը գրում է. Դավիթ Տոնոյանի կալանքը ևս երկու ամսով երկարաձգելու մասով դատաքննության ժամանակ դատարանում ուշագրավիրավիճակ է ստեղծվել. Ժողովուրդ թերթը տեղեկացել է, որ Տոնոյանի կալանքի ժամկետը լրանում էր նոյեմբերի 29-ին, եւ դատարան այդ օրը պետք է քններ եւ որոշեր. ԱԱԾ-ի միջնորդած կալանքը երկու ամսով երկարաձգվում է, թե ազատ է արձակվում։ Դատարանը սակայն կասկածելի կերպով Տոնոյանի կալանքի հարցը քննել է նոյեմբերի 24-ին, որից հետո 25-ին և շարունակել է 26-ին, ապա գնացել է որոշում կայացնելու։ Թերթին ասած լուրերի համաձայն Տոնոյանի հարազատները 26-ին սպասել են որոշման, սակայն որոշումը այդպես էլ չի կայացվել։ Դատական համակարգից լուրեր են հասցրել հարազատներին, որ Տոնոյանի կալանքի երկարացման հարցը պարզ կլինի վարչապետի Սոչի այցի ավարտից հետո։ Արդյունքում վարչապետի Հայաստան վերադառնալուց հետո նոյեմբերի 27-ին զարմանալի զուգատիպության դատարանը վճռեց Դավիթ Տոնոյանին ևս երկու ամիս թողնել կալանքի տակ։ Հիշեցնենք, որ Դավիթ Տոնոյանը մեղադրվում է Պաշտպանության նախարարության ռազմամթերքի մատակարարման գործընթացում չարաշահում կատարելու արդիվ քննվող գործով։ ԱԱԾ-ի հաղորդագրության համաձայն Դավիթ Տոնոյանը և Դավիթ Գալստյանը, պատրոն Դավիթը, մեղադրվում են առանձնապես խոշոր չափերի 2,277,323,840 դրամ գումար հափշտակելու և կեղծիքներ անօրեն վտանգավոր առարկներ կատարելու համար, նրանք իրենց առաջադրված մեղադրությունը։